Նա ուժ և կամք, ընտանիքի պաշտպան և ղեկավար։ Նա տղամարդ, կնոջը երջանկացող ու ուղորթողը։ Նա ընտանիքի տերը։ Նե քնքուշ և հնազանդ էակ։ Ասում են կինն ու գարունը միմյանցից չեն տարբերվում։ Գարունը հենց կինն է, միշտ ծաղկող։ Կինն էլ գարնան նման միշտ հանելուկներով լի։ Քրիստոնյաների մեջ, մանավանդ հայերի մեջ, կինն ունի առանձնահատուկ պաշտամունքի տեղ։ Կնոջը պիտի պաշտպանես, պիտի սիրես, և ամոթ է, որ թղամարդը կնոջը ցավ պատճառի։